Գաղափարը ծնվեց 2012-ին ու միայն 3 տարի անց Render Forest-ն իմաց տվեց իր ու իր ստեղծած պրոդուկտի մասին։ Մինչ ՏՏ ոլորտում տեղավորվելը ստարտափին կյանք տվողները լավ ուսումնասիրեցին տեղական ու դրսի շուկան։ Ստարտափերի ֆինանսական միջոցները հաճախ բավարար չեն իրենց մասին գովազդի միջոցով հայտնելու համար։ Այս հարցում նրանց օգնության է հասել ու հասնում Render Forest-ը, այն առցանց հարթակ է, որը օգտատերին հնարավորություն է տալիս ինքնուրույն պատրաստել շնորհանդեսներ, անիմացիոն ու գովազդային հոլովակներ։ Նույնիսկ Christmas template-ներ օրինակ greeting card-եր կարող են մարդիկ ստեղծել։ Վալենտինի օրվա հետ կապված մի խոսքով ամենատարբեր կատեգորիաներ ունենք, մոտավորապես հիմա 350 եւ ավել video template-ներ կան կայքում։ Render Forest-ում տեսանյութեր պատրաստելն անվճար է, եթե առաջին փորձից հոլովակը լավ չի ստացվել, կարելի է ձևափոխել այնքան, մինչև ստացվի ցանկալի արդյունք։ Render Forest-ում ամեն ինչ ինքնասպասարկման եղանակով է գործում է նաև վճարովի տարբերակը։ Սա այն դեպքում, երբ օգտատերը ցանկանում է տեսանյութը բեռնել HD որակով։ Հոլովակներ պատրաստելու համար ընդամենը պետք է մուտք գործել Render Forest կայքու գրանցվել։ 360 որակի եւ watermark պարունակող վիդեոները ամբողջովին անվճար են։ Իսկ դու կարող ես պատրաստել, դու կարող ես ներբեռնել, մի կլիկով կարող ես Facebook կամ YouTube publish անել, հա։ 360 որակով վիդեոներ, եթե ուզում եք ստանալ, պետք է վճարեք $9.99, այսինքն $10։ Սրա վրա չի լինի watermark ու ուրիշ ոչ մի ավելորդ բան։ 720-ի դեպքում $20։ Կայքում առկա է 100-ից ավելի շաբլոն, ընտրելով նրանցից որևէ մեկն օգտատերը կարող է խմբագրել այն ներբեռնել լուսանկար, երաժշտություն, աուդիո ֆայլ, տեքստեր, ընտրել գունապնակ։ Հիմա այս էքսպորտի process-ը արդեն ավարտվում է, ուրեմն մեր վիդեոն կարող ենք տեսնել, watch ենք սահմում եւ այսպես watermark-ով մեր վիդեոն միանգամից պատրաստ է լինում։ Գունային էֆեկտները մենք ենք մի քիչ փոխել, դրա մասը ասեմ, քիչ ցինում ստացված, փորձականի համար։ Մեր նկարը ու մեր տեքստը արդեն եկան հայտնվեցին այնտեղ, որտեղ որ պետք էր։ Հաջողությունը ընկերության դռները շուտ չի թակել, տեղեկատվական տեխնոլոգիաների աշխարհը մուտք գործելուց միայն 3 ամիս անց են առաջին վաճառքն իրականացրել։ Հիմա ժպիտով են հիշում այդ ամենն ու առաջին հարավկորեացի գնորդին։ Այսօր այլ կարգավիճակում են, վիճակագրությունն էլ է այլ։ Օրական Render Forest-ն ունենում է 20,000 այցելու, տարածման աշխարհագրությունն էլ Միացյալ Նահանգներից, Եվրոպական երկրներ, Ավստրալիայից մինչև Հնդկաստան է։ Մեր օրական տրաֆիկը, հա, այցելուների քանակը կսկսում է քիչ-քիչ բարձրանալ վերև։ Կայքն այս պահին 7 լեզվով է, պատասխանատուներն ասում են, որ իրենց 30 հոկանոց թիմն ամեն ինչ անելու է, որպեսզի Render Forest-ը միջազգային բրենդ դառնա։ Վանուհի Ավայքյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն այսօր։